Ողջույն, ես Տիգրանն եմ։ Ես գնացել եմ իմ տատիկիս հյուր։ Ես նվեր ստացել եմ երեկանվա հեռախոս։ Տիկն էլ էր եկել իմ մոտ հյուր և իմ հոպարը։ Բարև ձեզ, ես Էդիտան եմ, ես այսօր ստացել եմ նվեր, ոչ մի բան։ Ինձ դուր չեկավ էս տարվա։ Ես ուրիշ բան էի ուզել, բայց ձմեռ պապը էլի չբերեց ինձ։ Ինձ հյուր էր եկել տատիկը։ Բայց ինձ նրան այդպես քիչ էր տվել։ Կարում եմ մամայիս օգնել եմ, որ բան ուտելիք սարքի, բան ամանորին։ Պատրաստել ենք բան ձիգուտ ու բան։ Նվեր պայուսակ։ Տանս դխոլ էին նվագում։ Դավիթ Դանիելյան եմ, ինձ ձմեռ պապիկը բերել էր նվեր ֆլոմաստեր։ Ես նվեր եմ ստացել նաև դրոն։ Ինձ հյուր եկել էր իմ ախպերը, մենք իրար շատ ենք խաղում ու բարձրացանք իմ սենյակ, այնտեղ գրություն ենք անում։ Հովհաննեսն եմ, Դարիաքյանը։ Նոր տարիից հետո գնացել ենք իմ ծնունդի։ Առաջինը գնացել ենք Գարազմոր, հետո էլ Էրեբունի մոր։ Այնտեղ մենք խաղացել ենք։ Ու մեկ էլ ինձ նվեր են արել ավտոպուլտով։ Տարին ունեցել ենք շատ լիքը հյուրեր։ Ես Նայա Չիչյանն եմ։ Ես գնացել էի իմ տատիկիս տուն ու հյուրեր էին եկել։ Ես հեռուստացույցի էի նայում։ Խաղում էի իմ եղբորս հետ։ Մեր պապիկը իմ նվերները դրել էր տոնածառի տակ։ Նվերը ձմեռ պապիկը դրել է պատուհանի վրա։ Պապիկը մեր նվերները սիրուն փաթեթավորած բերել էր, դրել էր մեր տոնածառի դիմաց։ Երբ արդեն 2025 թվականն էր, պատուհանից նայում էի ու լիքը սալյուտ էր։ Ու երբ գնացինք սեղանի մոտ, ու երբ արդեն 2025 թվականն էր, բանը, տելևիզորով ցույց են տվել, որ 2025 թվականն է։ Եվ մենք լսեցինք լիքը-լիքը սալյուտներ, բայց ինչ-որ մեկը մեր տան մոտ էր լիքը սալյուտ արել։ Պատրաստել էինք բլինչիկ, քյուֆտա, խոզի միս։ Պատրաստել էինք իջլի քյուֆտա, պատվիրել էինք բուժինա։ Ամանորից մի օր առաջ իմ մայրիկին օգնել եմ բանկաներ թթուն տանեմ։ Ինձ նոր տարին դուր է գալի, որ ես կարողանում եմ գինի խմել։ Այսքանն էր մեր թողարկումը, այսպես էր անցել մեր նոր տարին։ Հույսով ենք, որ ուրախ նոր տարի կլինի բոլորիս համար։